Utsunut yurt zahmos nasume yeranyan jogovrtin vur gitaksume kohortnutyuna ter. Sireli hay martik, aha ais gitaksumov hazaravor hay martik, zer pes hay martik, hents ais pahin tsanapan en yerel depi Surp Echmiatsin. Gitakselov tiroch ortnutyuna, gitakselov tiroch ortnutyan anrajeshtutyuna yev patrastvumen jamme 17-in ucht yerti masnaktsel Echmiatsni mutki motits depi mayr tachar. Aghotkov ապաշխարության խորհրդով խնդրելով Տիրոջը մեր ողորմություն անել մեր ազգի համար։ Եթե դուք էլ հիմա նայում եք այս զայնագրությունը եւ վարանում եք մասնակցել թե ոչ, դուք էլ ելեք հասեք Էջմիածին ժամը 17-ին, որպեսի քաղաքի մուտքի մոտից մեծ ուխտ երթով ժողովուրդը շարժվում է դեպի մայր տաճար, որտեղ հանվելու է Տիրոջ խաչապայտի մի մասունք, այսինքն այն խաչապայտի մասունքը, որի վրա խաչվել է մեր Տեր Հիսուս Քրիստոսը, և միասին աղոտք է բարձացվելու Հայաստան Արցախ մեր հայրենիքի խաղաղության, ողորմության, մեր ազգի դարձի ու ապաշխարության, մեր եւ մեր զինվորների զորակցության համար։ Մենք պետք է սերնդե սերունդ պատմենք մեր Աստուծո օրհնությունները։ Մենք պետք է հավիտյան հիշենք մեր Աստծու ողորմությունները մեր ազգի նկատմամբ եւ մեր հավատարմությունն ու վկայությունը տան Քրիստոսին։ Վկայենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետեւ ինքն է միակ Փրկիչը։ Ինքն է միակ իրական Փրկիչը։ Աստված օգնի ու պահպանի եւ ընդունելի անի մեր բոլորի աղոթքները, եւ եթե դուք էլ կամենաք, խնդրում եմ կիսեք այս զայնագրությունը ձեր էջերին, որպեսզի միգուցե վերջի պահին մարդիկ իմանան եւ ելնեն Երևանից եւ հարակից վայրերից եւ Էջմիածնից իրենց տներից ելնեն ու միասնական մասնակցեն այս ուխտ երթին, մեր ազգի խաղաղության, մեր ազգի ապաշխարության, մեր ազգի դարձը դեպի Քրիստոս այս նպատակի համար։ Աստված օգնական ու պահապան։ Հիշեք, Զահմոսն ասում է. Երանի այն ազգին, որ գիտակցում է քո օրհնությունը Տեր։ Բարի օր բոլորին։